Ծանրամարտի Հայաստանի կանանց հավաքականի անդամ, աշխարհի և Եվրոպայի նախկին չեմպիոն Նազիկ Ավդալյանը վերջին տարիներին աչքի ընկել իր ոճային փոփոխությամբ։ Ժամանակին շատ քննարկվեց Նազիկի երկար վարսերից հրաժարվելը։ Այն ժամանակ նա ասել էր, որ հոգնել է իր երկար սանրվածքից և փոփոխություն է արել առանց տատանվելու։ Վերջին շրջանում Նազիկը բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում, նա նոր լուսանկարներ էր հրապարակել իր հանգստից, նշել, որ նա իր հանգիստն է վայելում Հավայան կղզիներում։ Հավելենք, որ Նազիկը հիմա սպորտով ակտիվ չի զբաղվում, նա դասավանդում է Երևանի Մխիթար Հերացուհաման պետական բժշկական համալսարանի ֆիզկուլտուրայի ամբիոնում։ Հիշեցնենք, որ տարիներ առաջ իր հարցազրույցներից մեկում Նազիկը խոստովանել էր, որ սպորտից հեռանալն իր համար շատ դժվար է եղել։ 4 տարեկանից սկսած սպորտն իմ կյանքն է եղել, այդ ամենը հոգեբանորեն հաղթահարելը շատ դժվար է, սակայն ես իրատես եմ, զգացմունքներին շատ չեմ տրվում։ Բնականաբար դժվար է, քանի որ կարելի ասել, որ սպորտն իմ կյանքն է եղել, իսկ հիմա թողնում եմ սպորտը այն շատ սիրելով։ Բայց նորմալ եմ դրան վերաբերվում, քանի որ սպորտն այնպիսի ապրելակերպ է, որ գալիս է մի տարիք, երբ պետք է թողնես այն, անկեղծացել էր Նազիկը։ Նշենք նաև, որ Նազիկ Ավդալյանն ամուսնացել է 2012 թվականին և ունի որդի 8-ամյա Վաչեն։